Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացու մոտ դա լուրջ զայրույթ է առաջացնում, երբ որ սրանք խոսում են պետական շահից։ Երկիրը բերել, հասցրել են այս կետին, ինչ պետական շահ։ Պետական շահով մտածողը կհելներ, կմոտենար այդ ամբիոնին, կասեր, «Ժորժ ջան, մենք ի վիճակի չենք ապահովել ձեր անվտանգությունը, մեր գոյությամբ սպառնում ենք Հայաստանի պետականությանը, թող գան մարդիկ, ուժեր, ովքեր կարող են երկիրը այս իրավիճակից դուրս բերել»։ Հիմա չի ստացվում այս մարդկանց մոտ 4 տարվա մեջ 2-3 պատերազմ բերել, այսքան զոհ, այսքան մահ, լավ, այսինքն հիմա կարող են, գիտեք ինչ, կասենք պատերազմ, հա, եկեք չխոսենք, 44 օրվա ընթացքում մի օր չխոսեցինք, մի հատ ձեն չարեցինք, պատերազմից 20 րոպե հետո գնացինք բոլորը սահմա, ասում է 2 հոգով ենք պաշտպանելու, հենց հիմա թող տեսնեն զորահավաքներին քանի հոգի է մեր ընկերներից մասնակցում, անամոթ են սրանք։ Չխոսեցին 44 օր հանուն միասնականությամբ, հիշում եք օպերատիվ շտաբի առաջարկը, որ ներկայացրել ենք հոկտեմբերի 16-ին, ասում են երկրի ծայրահեղ վիճակում է, եկեք միասին 20 թվականի հոկտեմբերի 16-ին պաշտոնական հայտարարություն ենք արել, ստեղծել ռազմաքաղաքական հարցերով օպերատիվ շտաբ երկիրը ստեղծված իրավիճակից դուրս բերելու համար, այդ առաջարկը մերժողները եկալստեղ երես պաշտությամբ են զբաղվում, ասում են միասնականություն, պետություն, արա դուք ի՞նչ կապ ունեք միասնականության հետ, պետության հետ, դուք դրա քանդողներն եք, հիմա պատերազմը լավ, քիչ խոսենք, ձեն չանենք, բայց ինչքան կարանք, ես արդեն հիմա գիտեք ինչի մեջ ենք, որ լռելով օգուտ չենք տալի այս հարցերի մասին, այլևս պետքա խոսվի, որովհետև մենք 44 օրվա պատերազմի նաև դառը փորձառությունը ունենք, մեր համար գերագույն արժեքա մեր հայրենիքը, մեր պետականությունը, ինչ քայլ որ ձեռնարկենք, մեկնակետը մեր Հայաստանի, Արցախի վայ հայ ժողովրդի պաշտպանությունը, եթե այդ պաշտպանությունը ու մեր ժողովրդի շահը ու առանց եթեի ենթադրում է, որ սրանք պետք է հասկանան ու հեռանան, ուրեմն պետք է հեռանան։